Am Kreuze.
Հանկագին եղբայրներ եւ քույրեր տիրոջմով։ Մենք բոլորին սրտանց ողջունում ենք։ Բոլորին, ովքեր այժմ միացել են այս հեռարձակմանը, տեսնելու եւ լսելու համար։ Մենք անչափ շնորհակալ ենք Տիրոջը, որ նա մեզ պարգևել է այս մեծ շնորհը։ Որ նա շնորհել է մեզ հավատալու իր մարգարեի, հավատալու վերջին ժամանակվա պատգամին, և առանց շեղվելու գնալու այդ ճանապարհով հետևելով մեր Տիրոջը։ Այդ ամենը Տիրոջ շնորհն է, մենք ոչինչ չենք ավելացրել դրան։ Եվ մենք շատ շնորհակալ և շատ ուրախ ենք Տիրոջ առջև, որ նա նախապես է մեզ ճանաչել, նախապես է սահմանել մեզ։ Նա տեսնում էր մեր սրտերը և գիտեր, որ մենք հավատալու ենք իր խոսքին, հավատալու ենք իրեն։ Դա է հենց մեծ շնորհը։ Դա մեր կողմից վաստակված շնորհ չէր, որը տրվել էր Տիրոջ կողմից, որ մենք կարողանայինք այս ամենին հավատալ։ Ես կուզեի նախքան մեր աղոթելը խոսք կարդալ այս աղմոսների գրքից, որը համապատասխանում է մեր ժամանակին։ Դա աղմոս 83-ն է։ Երկ Ասաֆի աղմոս։ Այսպես է սկսվում այն. Ով Աստված, լուր մի կենար, անձայն մի լինիր և մի դադարիր, ով Աստված։ Ահա քո թշնամիները գոռում են, և քեզ ատողները բարձրացրին իրանց գլուխները, խորամանք հնարք են շինում քո ժողովրդի դեմ, և խորհուրդ են անում քո պահպանացների վրա։ Ասում են, եկեք կորցնենք, որ ազգ չլինեն, և էլ չհիշվի Իսրայելի անունը։ Միաբան սրտով խորուրդ արին, քեզ դեմ դաշինք հաստատեցին։ Եդովմի բնակարանները և Իսմայլացիք, Մովաբ և Հագարացիք, Գեբաղ և Ամոն և Ամաղեք, Փղշտացիք Տիվրոսի բնակիչների հետ։ Ասուրն էլ միավորվեցավ նրանց հետ։ Օգնում են Ղովտի որդկանցը։ Արա նրանց ինչպես Մադիամին, ինչպես Սիսերային, ինչպես Հաբինին Կիսոն հեղեղատի մոտ։ Արա նրանց իշխաններին Օրեբի և Զեբի նման, և նրանց ամեն մեծավորներին Զեբեի և Սաղմանայի նման, որ նրանք ասում են, տիրապետենք մեզ համար Աստծո բնակարաններին։ Աստված իմ, արա նրանց ինչպես փոշի և ինչպես դարման քամիի առաջին, ինչպես որ կրակ նայրում է անտառը, և ինչպես որ բոցը խանձում է սարերը, այնպես հալածիր նրանց քո մրրիկովը, և զարհուրեցրու նրանց քո փոթորիկովը, լցրու նրանց երեսներն անարգանքով, որ քո անունը խնդրեն, ով տեր։ Թող ամաչեն և շփոթվեն հավիտյանս հավիտենից, և ամոթ լինեն ու կորչեն, և իմանան, որ դու կաս, քո անունը Եհովա է, դու միակ բարձրյալն ես բոլոր երկրի վրա։ Մինչև այստեղ, այս Աստծո թանկագին խոսքից, որը լիարժեք համապատասխանում է ներկա ժամանակին, և որին ոչինչ պետք չէ ավելացնել կամ ասել, և մենք տեսնում ենք համաշխարային իրադարձությունները, և որ Տիրոջ գալուստը շատ մոտ է, դռների մոտ է, և մենք պետք է պատրաստվենք, պետք է թույլ տանք, որ Տերը պատրաստի մեզ իր վերադարձի օրվանը, որպեսի պատրաստ լինենք նրա հետ գնալու,
պատրաստ լինենք ճերմակ հանդերձներ կրելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի վերադարձի փառավոր օրվանը։ Եկեք միասին աղոթենք Աստծուն։ Թանկագին երկնավոր Հայր, մենք շնորհակալ ենք քեզ։ Քեզ ենք բերում միայն գոհություն և փառք, փառաբանություն քո շնորհի համար, քո սիրո համար, որը շնորհում ես քո ժողովրդին։ Տեր, օրհնիր քո ծառաներին, ովքեր միշտ քեզ հավատարիմ ծառայել են։ Օրհնիր մեզ բոլորիս, ովքեր լսում են քո խոսքը։ Մեր բոլորիս հետ եղիր, Տեր։ Մենք շնորհակալ ենք, որ այս հեռարձակման միջոցով կրկին օրհնվելու ենք և օրհնված տուն ենք վերադառնալու։ Քեզ լինի փառքը, պատիվը և գոհությունը, քո թանկագին Հիսուս Քրիստոս անունով, ալելույա, ամեն։ Մենք այժմ տեսահեռարձակում ենք նայելու Բրանհամ եղբոր թարգմանված քարոզից և հետո բժշկության ծառայություն է լինելու։ Տեր նորհնի մեզ բոլորիս, ամեն։ Թանկագին եղբայրներ և քույրեր տիրոջմով, ես ուզում եմ ձեզ բոլորիդ ողջունել, սրտանց ողջունել Ցյուրիխից։ Wir haben ein gewaltiges Einleitungswort. Մենք զորավոր Աստծո խոսք լսեցինք այսօր։ Շերեր եղբայրը կարդաց ծառայության սկզբում, որը վերաբերվում է Իսրայելին և այն ամենին, ինչ այնտեղ կատարվում է։ Եվ եթե շարունակենք կարդալ Սոփոնիայի երկրորդ և Զաքարիայի 12-րդ գլուխները, որ Երուսաղեմը ծանր քարտ կդառնա բոլոր ժողովուրդների համար, ովքեր ապրում են շուրջը, և բոլորի ձեռքերը իսկապես կվնասվեն։ Եվ տառացիորեն այդպես է գրված, որ կվնասեն իրենց ձեռքերը, եթե թշնամաբար վերաբերվեն։ Բայց այսօր մենք չենք կարող մանրամասնել այդ մասին։ Մենք տեսնում ենք, որ Աստվածաշնչի մարգարեությունները կատարվում են մեր աչքերի առջև։ Խոսքն այսօր գնում է այն մասին, որ մենք որպես կենդանի Աստծո համայնքը մենք լսում ենք բացված խոսքը և այն ծառայությունը, որն Աստված տվել էր Բրանհամ եղբորը, ամբողջ սրտով ընդունում ենք և չենք շրջանցում այդ ծառայությունը։ Այժմ մի քանի խոսք, նախքան որ կլսենք քարոզը և վերջում բժշկության ծառայությունը։ Ուզում եմ ասել նաև, որ Աստված հոգ է տարել այն բանի համար, որ այս հեռարձակումները լսում են ամբողջ աշխարհով մեկ, բոլոր ազգերում և ժողովուրդներում լսում են վերջին պատգամը և ապրում են իրենց պատրաստությունը։ Եվ այսպիսի մի միտք, Բրանհամ եղբայրը շատ հասարակ մարդ էր, և այն քարոզում, որը մենք կլսենք, Բրանհամ եղբայրը խոսում է իր կյանքի վկայությունների և իր ապրումների մասին, որոնք կապում է Աստծո խոսքի հետ, և այն հաստատում է, որ Աստված տալիս է նրան։ Դա պարզապես այնքան կարևոր էր, ճիշտ ինչպես մեր տիրոջ օրերում էր։ Նա ոչ միայն քարոզում էր, այլ բժշկում էր հիվանդներին։ Հրաշքներ և նշաններ էին կատարվում նրա ծառայության մեջ։ Եվ ճիշտ նույնը կատարվում էր Բրանհամ եղբոր ծառայության մեջ։ Թող որ բոլոր նորթնվեն ողջ աշխարհով մեկ։ Նրանք, ովքեր լսելու են,
Եվ տեսնելու են այն ամենը, ինչ Տերն է ուզում ասել մեզ։ Եվ թող բոլորը հասկանան, որ այդ ամենը տեղի է ունեցել մեր ժամանակում։ Դա կատարվել է մեր օրերում։ Բոլորդ օրհնված եղեք Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Մեր մեծ Տեր, ողորմած Աստված, մենք շնորհակալ ենք այս երեկո Հիսուսի, քո որդու համար, ով եկավ երկիր և մեր փոխարեն մեղք դարձավ, և գրավեց մեր տեղը խաչի վրա, որպեսի մենք արդարանանք նրա արդարությամբ, հավատալով Գողգոթայում նրա կատարած գործի։ Մենք շնորհակալ ենք Տեր այն առանձնաշնորման համար, որն ունենք այս պահին, երբ այլ բանի հույս չկա։ Անհետացել է ազգային անվտանգության հետ կապված հույսը, ընտանեկան կյանքի բոլոր հույսերը փշրված են, ազգերի մեջ հույս չկա, ազգերն ընդդեմ ազգերի են դուրս գալիս, թագավորություններն ընդդեմ թագավորությունների, բնությունն ինքնին գոչում է, որ վերջը մոտ է, երկրաշարժեր տարբեր վայրերում, ջրհեղեղներ, համաճարակներ և ինչեր չեն կատարվում երկրի վրա։ Մենք այնքան ուրախ ենք, որ փոթորկի ժամանակ կա մի ժայռ, մի ապաստարան։ Մենք շնորհակալ ենք քեզնից, Հայր։ Մենք խնդրում ենք, որ մնաս մեզ հետ ճանապարհին։ Թող այս հատուկ հնարավորություն լինի, Տեր։ Շատ աղոթքի թերթիկներ են բաժանվել այսօր։ Այն մարդկանց համար, ում համար աղոթելու ենք, ովքեր հիվանդ են։ Թող ոչ ոք տկար չմնա ծառայությունից հետո։ Թող որ ամեն մեղավոր, որ կանչվելու է այստեղ, յուրաքանչյուր տղամարդ, յուրաքանչյուր կին, ովքեր դեռևս քրիստոնյա չեն, թող որ քեզ ընդունեն որպես անձնական փրկչի, թող որ բոլորը դառնան տիրոջը։ Մենք ճանաչում ենք վերջին ժամը, մենք խնդրում ենք Հիսուս Քրիստոսի անունով, այժմ դուք կարող եք նստել։ Այսօր անսովոր օր է ինձ համար։ Ես այսօր հնարավորություն ունեցա այցելելու Abandoned Life and Fight Digest-ի հիմնադրամի գրասենյակ։ Ինչ արտոնյալ եք դուք, մարդիկ, որ ձեր քաղաքում նման բան կա։ Աստված վերցրեց մարդկանց փողոցներից, ովքեր նախկինում փողոցներում էին երգում։ Այսօր նրանք այն մարդիկ են, ում լսում է գրեթե ողջ աշխարհը, նրանցից լսում է ավետարան։ Որքան շնորհակալ եմ ես իմ ողջ սրտով այդ մեծ մարդկանց համար։ Թող Տերը շարունակի ձեզ օրհնել, եղբայր Օրել Ռոբերտ և եղբայր Թոմի Օսբորն։ Իմ սիրտը լցվում է միշտ, երբ տեսնում եմ, որ Տերն օգնում է իր ժողովրդին, երբ նա անում է մի բան, որն օգտակար է նրանց։ Ամեն երեկո ես թաշկինակներ և նամակներ եմ գտնում իմ առջև, որոնց համար ինձ խնդրում են աղոթել։ Մենք հավատում ենք դրան, երբ աղոթում ենք։ Ես կարդացի, որ ոմանք գրել են, որ թաշկինակներ նոց են։ Հնարավոր է, որ դա լավ է։ Մենք հավատում ենք, որ այն ամենն, ինչ Աստված օրհնում է, օրհնված է։ Բայց եթե մենք նայենք գրվածքին, կտեսնենք, որ նրանք չէին օծում թաշկինակները, այլ կտորներ և թաշկինակներ վերցվեցին Պողոսի մարմնից, ներծծված նրա քրտինքով։ Ես հավատում եմ, որ Պողոսը հաստատուն հիմք ուներ։ Կարծում եմ, նա դա վերցրել էր Սունամացի կնոջ պատմությունից, երբ նրա որդին հարություն էր առել մերելներից։ Եվ Եղիսե մարգարեն ասաց Գեեզի. «Գեեզի, վերցրու գավազանդ»։ Եվ գավազանը դիր երեխայի վրա։ Նա գիտեր, որ այն ամենը ինչին դիպչում էր, Աստված օրհնում էր։ Բայց այդ մոր հավատքը ուղեղված չէր գավազանին, այլ մարգարեին։ Դրա համար մարգարեն ինքն անձամբ գնաց և իր մարմինը դրեց երեխայի մարմնի վրա, և նա կենթանացավ։ Մենք այժմ մեծ ծառայություն ունենք սրա նման, բայց ոչ այնքան մեծ, որքան այս եղբայրներն են այստեղ։ Ես երբ այստեղ եկա, նայեցի Բիլին և ասացի. «Իմ գրասենյակն այսօրվանից շատ փոքր է թվալու. Ինձ մոտ մեքենայի մեջ երկու տպագրական մեքենա կա, բայց դրանք այլևս շատ փոքր են թվալու»։ Բայց մենք աղոթում ենք թաշկինակների վրա և Տեր նորհնում է բոլորին և օգնում նրանց, ովքեր իրեն են ապավինում։ Եթե դուք այս հավաքույթին թաշկինակ չստանաք, կարող եք գրել ինձ, և ես այն կուղարկեմ ձեզ։
Du գիտեք, որ մենք չարչարվում ենք և աշխատում ենք ամեն բան անել ինչ կարող ենք։ Եթե այն մի փոքր ուշանա, մենք ամեն դեպքում կուղարկենք այն և դա կլինի անվճար։ Դու Պլեսիս եղբայրը նույնպես կխոսի։ Նա գրեթե ամեն երեկո խոսում է։ Իսկ երբ ես սկսեմ, լավ կլինի սկսել աղոթքի շարքը։ Այսօր մենք որոշեցինք, ես խոսեցի որդուս հետ, որպեսի մենք աղոթքի թերթիկներ բաժանենք համարներով, և որպեսի հետո հիվանդներին կանչենք աղոթքի շարք։ Ամեն երեկո մենք ապավինում ենք Սուրբ Հոգու գործին, և նա կանչում է մարդկանց ցույց տալու համար, որ նա ներկա է։ Ես չեմ հավատում, որ երկրի վրա կամ մեկը, ով կարող է բժշկել։ Նույնիսկ բժիշկներն են վկայում, որ բժշկությունը գալիս է միայն Աստծուց։ Գրված է, ես եմ Տերը, քո բժիշկը։ Մենք շնորհակալ ենք ասում բժիշկների համար, հիվանդանոցների համար։ Մենք ոչ մի դեպքում չենք քննադատում նրանց։ Չկա մի այնպիսի դեղամիջոց, որը լիարժեք կբուժի ձեզ։ Դեղերն ինչ-որ բանի օգնում են, և ինչ-որ բանի վնասում են, և երբեմն նաև սպանում են։ Եթե ես կտրեմ ձեռքս, չկա մի այնպիսի դեղ, որը կարողանա լիարժեք բուժել, նույնիսկ եթե դա սովորական կտրվածք է։ Եթե լիներ այդպիսի դեղ, այն նաև կվերականգներ վերարկուի կտրվածքը, բաճկոնինը, սեղանինը։ Բայց դուք կասեք, Բրանհամ եղբայր, դեղը նախատեսված չէ վերարկուի կամ բաճկոնի համար, այլ ձեր մարմնի բուժման համար։ Լավ, եթե ես հիմա մահանայ, և իմ մարմինը այնպես օծեին, որ ես 50 տարի հետո այսպիսի թարմ տեսք ունենայի, ինչպես կենթանի ժամանակ, և թեկուզ ամենալավ բժիշկը կարեր իմ ձեռքը, ապա 50 տարի հետո այդ կարը նույն տեսքը կունենար, ինչպես որ սկզբում էր։ Դե իհարկե կասեք դուք, կյանքը դուրս է եկել ձեր միջից։ Այդ դեպքում որն է բուժողը, դեղը թե կյանքը, կյանքն է բժշկողը։ Դեղամիջոցը չի կարող նոր բջջային հյուսվածքներ ստեղծել օրգանիզմում։ Եթե անհրաժեշտ լիներ, որպեսի ես վերանորոգեի մեքենաս կամ փոխեի անվադողը, և այդ ընթացքում կոտրեի ձեռքս, և գնայի բժշկի մոտ և ասեի, լսիր, չես կարող արագ բուժել իմ ձեռքս, ինձ պետք է, որ արագ վերանորոգեմ մեքենաս։ Նա ինձ կպատասխաներ, պարոն, սկզբում ձեր ուղեղը բուժել, և եթե նրան հարցնեի, թե նա է բժշկողը, նա կպատասխաներ, իհարկե ոչ, նա կարող է տեղը գցել կոտրված ձեռքը, բայց միայն Աստված կարող է այն բժշկել։ Դա ճշմարիտ է, Աստված է միակ բժշկողը։ Ես հարցազրույց տվեցի Mayo Brothers-ում և շատ էլի հանրաճանաչ բժիշկների, և նրանք բոլորը միաձայն վկայում էին, որ իրենք չեն բժշկողը, այլ միայն Աստված է բժշկողը, իսկ իրենք ընդամենը փորձում են օգնել նրան։ Ինչ-որ մեկը ինձ մի անգամ հարցրեց, իսկ ինչ կասեք պենիցիլինի մասին, այն չէ, որ սպանում է մանրեները։ Ես պատասխանեցի, դե իհարկե դա նման է մի տան, որտեղ առնետներն ամենուրեք կրծել են և անցքեր են փորել։ Թույնը կարող է սպանել առնետների, բայց չի կարող կարկատել փորված անցքերը։ Այդպես է պենիցիլինը կամ ուրիշ նման թունավոր դեղերը, որոնք սպանում են մանրեներին, բայց Աստված է տալիս բժշկությունը։ Ամեն բժշկություն գալիս է Աստծուց։ Հավատացեք Աստծուն, մնացածի համար նա հոգ կտանի։ Այսպիսով մենք աղոթում ենք հիվանդության համար, մենք չենք բուժում հիվանդությունը։ Ես 100,000-ավորներ եմ տեսել, ովքեր բժշկվել են, և որոնցից 4-ը հարություն են առել մերելներից իմ փոքրիկ ծառայության ընթացքում։ Դա ես չեմ բժշկել, դա նրանց հավատքն է եղել Գողգոթայում կատարված կատարյալ փրկագնման գործի նկատմամբ։ Նա վիրավորվեց մեր հանցանքների համար և մեր մեղքերի համար հարվածվեց, և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Մենք հավատում ենք նրա կատարած գործին, և նրանով է ամեն բան կատարվում։ Դուք պետք է վկայեք, որ դուք հավատում եք այն, ինչ նա ասել է։ Նրա վերքերով մենք բժշկվել ենք, նա քահանայապետն է, ով միջնորդում է մեզ համար։ Եվ եթե դա չէ ավետարանը, ապա ես չգիտեմ, ես երևի ինչ-որ բան սխալ եմ հասկացել։ Բայց ես տեսել եմ, որ Աստված արդեն շատ բան է արել։ Ես լսել եմ մի քննադատ քարոշի, որն ասում էր, եթե մի քաղցկեղով հիվանդ մարդ բժշկվի, որը չափից դուրս մեղավոր է, ես միևնույն է չեմ հավատա։
Իհարկե, դա հավատացողների համար է, ոչ թե չհավատացողների։ Անհավատները դա երբեք չեն տեսնի, դա նրանց համար չէ սահմանված։ Դա միայն հավատացողների համար է, քանի որ հավատացողի համար ամեն բան հնարավոր է։ Ամերիկացիներից մոտ շատ հավատացյալ հրեաներ կան։ Նրանք ձեռք դնելու ավանդույթ ունեն։ Սա երբեք չէր կիրառվել հեթանոս երկրներում։ Ես հիշում եմ, հայրոսն էր, որ եկավ Հիսուսի մոտ և ասաց. «Աղջիկս վախճանվելու մոտ է. Գաս ձեռքդ նրա վրա դնես, որպեսի ազատվի և ապրի»։ Իսկ ինչ վերաբերվում է հռոմեացիներին, հեթանոսների համար նա ասաց. «Ես արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես, այլ միայն մի խոսք ասա, և իմ ծառանքը բժշկվի»։ Աֆրիկայում մի աղոթքի շարքում, որտեղ 3-4 հոգի էին, Դուրբանում, հարավային Աֆրիկայում, որտեղ Դեյվիդ Դուպլեսին էր, այնտեղ մոտ 30,000 նորադարձ կային, ովքեր հավատացին և Հիսուս Քրիստոսին ընդունեցին որպես անձնական փրկչի։ Բոսֆորդ եղբայրը մոտավոր հաշվում էր նրանց, շատերն են ճանաչում Բոսֆորդ եղբորը։ Ես չգիտեմ, քանի հաշմանդամ կույրեր և կաղեր կային։ Նրանք այնտեղ թողեցին իրենց հենակները, փայտերը, պատգարակները, ամեն ինչ, որովհետև բժշկվել էին։ Նրանք տեսան տիրոջ իրական ներկայությունը և բժշկվեցին։ Բայց այստեղ տանը մենք միշտ ցանկանում ենք, որպեսի մեր վրա ձեռք դնեն։ Դա ձեր հավատքի համեմատ է, և մենք միշտ ուրախ ենք աղոթելու հիվանդների համար։ Բայց ավելի լավ է, երբ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Իմ քարոզը մոտավորապես 20 րոպե է տևում։ Այսօր ուզում եմ մի փոքր դրամատիկություն մտցնել իմ խոսքի մեջ։ Այժմ կարդում ենք Մաթեոսի ավետարանից 14-րդ գլխից 27-րդ խոսքը։ Այսպես է գրված. «Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ և ասաց. Քաջ եղեք, ես եմ, մի վախենաք»։ Ով որքան եմ սիրում այս հատվածը գրվածքից։ Դա մոտավորապես մայրամուտի ժամանակ էր։ Այդպես եմ պատկերացնում ես։ Երբ այդ մեծ ձկնորսը նավակը հրեց ջուրը, որից հետո նրանք նստեցին նավակը, նա նստեց իր եղբոր Անդրյասի կողքին, և նրանք սկսեցին թիավարել և առաջ շարժվեցին։ Սկզբում լիճը հանդարտ էր, և հնարավոր է, որ ափին մարդիկ կային, ովքեր թափահարելով ձեռքերը հրաժեշտ տվեցին նրանց, և նավակը դանդաղ առաջ էր շարժվում։ Իսկ ափը աստիճանաբար անհետանում էր տեսադաշտից։ Եվ հնարավոր է, որ դա երիտասարդ Հովանեսն էր, որ սրբեց իր ճակատի քրտինքը և ասաց. «Եղբայրներ, երբ ես փոքր տղա էի, հիշում եմ, որ մայրս վերցնում էր ինձ իր գիրկը և կարդում էր սուրբ գրվածքներից. Եվ նա կարդում և պատմում էր ինձ, թե ինչպես է մեր ժողովուրդը եկել այս գեղեցիկ երկիրը դուրս բերվելով Եգիպտոսից, որտեղ նրանք գերության մեջ էին 400 տարի. Եվ թե ինչպես է մեծ Եհովան երկնքից հաց ուղարկել և 40 տարի կերակրել նրանց. Եվ ես ասում էի, մայրիկ այդ հացը հրեշտակներն էին թխում և ուղարկում մեր ժողովրդին։ Եվ նա պատասխանում էր, «Իմ փոքրիկ Հովանես, ես չեմ կարծում, որ հրեշտակներն էին թխում հացը և ուղարկում մեր ժողովրդին։ Ես հավատում եմ, որ մեծ Աստվածը երկնքի և երկրի արարիչը խոսք է ասել և հաց է ստեղծվել, և ժողովուրդը կարողացել է ուտել այն։ Իսկ այժմ, եղբայրներ, ինչ եք մտածում այն բանի վերաբերյալ, երբ այսօր Հիսուսը վերցրեց 5 հացը և 2 ձուկը և կերակրեց 5,000 հոգու։ Իհարկե դա որևէ խաբեություն չէր, ինչպես ոմանք են ասում, այլ նա պետք է Աստծո հետ կապ ունենա, քանի որ իր ձեռքով կարողացել է հաց ստեղծել։ Ես չեմ հավատում, որ նա սուտ մարգարե է, ինչպես ներկաներից մեկն էր ասում։
Ոչ, մենք հավատում ենք, որ Աստծո որդուն ենք հավատում։ Und ich kann hören, wie Simeon Եվ ես կարողանում եմ լսել, թե ինչպես է Սիմոնը այդ մեծ ձկնորսն ասում։ Իհարկե, այստեղ ես հորս այդ ձուկ եմ բռնել մի քանի տարի առաջ։ Եվ նա ասում էր. Սիմոն, ես իմ ամբողջ կյանքում ճանաչել եմ ծառայել Աստծուն։ Բարեպաշտությամբ ապրելով, դաստիարակելով եւ մեծացնելով ձեզ իմ որդիներին այն նույն Աստծո հավատքի մեջ։ Բայց այնպես է թվում, որ ես չեմ տեսնում խոստացված Մեսիային։ Բայց դու երիտասարդ ես, դու կտեսնես նրան։ Եվ այժմ որդիս, նախքան իմ հեռանալս, ուզում եմ, որ սա մնա քո սրտում։ Իհարկե, հայրն ասաց նրան. Որդիս, երբեք մի հեռացիր Աստծո խոսքից, Սուրբ գրվածքից, մնա խոսքի հետ, ինչ էլ որ պատահի։ Մովսեսը մարգարեն մեզ ասաց, որ Տերը մեր ժողովրդի միջից մարգարե պիտի բարձրացնի։ Եվ նա Մեսիան է լինելու։ Նա մեր մեջ մեծացած մարդ կլինի եւ ընդ որում բարձր մեկը։ Ինչպես կարող ես դու նրան ճանաչել, որդիս։ Նա մարգարե է լինելու։ Եվ հիշիր, նա գալիք Մեսիան է լինելու։ Շատ երկար ժամանակ է անցել այն ժամանակվանից, երբ այս ժողովուրդը մարգարե է ունեցել։ Բայց հետո, երբ Անդրիասը եկավ եւ պատմեց, թե որքան զարմանալի բաներ է արել այդ Հիսուսը Նազարեթից, ես երկմտեցի եղբայրներ։ Եվ ես ասացի Անդրիասին. «Ինչ է կատարվում քեզ հետ»։ Եվ կոպտեցի նրան։ Եվ մի գեղեցիկ օր Անդրիասն ինձ համոզեց, եւ ես գնացի նրա հետ։ Եվ ես տեսա Հիսուսին, բայց որևէ արտասովոր բան չտեսա նրա մոտ, մինչ նա շրջվեց դեպի ինձ եւ ասաց. «Դու Սիմոնն ես, Հովնանի որդին»։ Նա ոչ միայն իմ անունը գիտեր, այլ գիտեր նաև իմ աստվածապաշտ հորանուն։ Եվ դա բավարար էր ինձ համար։ Նախքան որ նա օրհնեց հացը եւ բաժանեց, ես հավատացել էի, որ նա Մեսիան է։ Քանի որ իմ հայրը կարդում էր ինձ համար գրվածքից եւ ես հավատում էի։ Գրվածքը չի կարող խաբել։ Եվ ես շատ ուրախացա, որ նա Մեսիան է։ Եվ մոտավորապես այդ ժամանակ էր, երբ Ֆիլիպոսն ասաց. «Եղբայրներ, դուք տեսաք Նաթանայելի դեմքը, երբ ես նրան Քրիստոսի մոտ էի տարել»։ Երբ մենք Հիսուսի ներկայության մեջ էինք։ Ես նրան մինչ այդ ասել էի, թե ինչ է կատարվելու։ Իսկ նա ասում էր, որ դրանք ընդհանրապես իմ պատկերացումներն են։ Եվ Հիսուսը նրան ասաց, թե ով է նա, որ նա հարգանքի է արժանի, որ բարեպաշտ եւ արդար է։ Նաթանայելը ցնցված էր, երբ Հիսուսն ասաց, թե որտեղ է նա եղել, նախքան այդտեղ գալը։ Նաթանայելը համոզված էր, որ Հիսուսը Աստծո որդին է։ Եվ հետո ես կարողանում եմ տեսնել Անդրիասին, երբ նա ընկերաբար գրկում է Պետրոսին։ «Ինչպես էինք մենք զգում մեզ», ասաց նա, «երբ քաղաք էինք գնացել կերակուր գնելու, և հետո, երբ վերադառնալիս տեսանք, թե ինչպես է Հիսուսը խոսում ինչ-որ մեկի հետ, և մենք աննկատ մոտեցանք և ականջ դրեցինք. Դա մի կին էր, որը վատ համբավ ուներ, որի հետ Հիսուսը խոսում էր Հակոբի ջրհորի մոտ. Եվ մենք լսեցինք, թե ինչպես նա ասաց նրան. «Գնա եւ այստեղ բեր քո ամուսնու»։ Եվ մենք միմյանց նայեցինք։ Իսկ ինն ասաց. «Ես ամուսին չունեմ»։ Եվ մենք կարծում էինք, որ ինչ-որ տարօրինակ բան է կատարվելու։ Բայց ինն ասաց. «Ես ընդհանրապես ամուսին չունեմ»։ Եվ նա նայեց նրան եւ ասաց. «Լավ ասացիր, որ ամուսին չունես, որովհետեւ 5 ամուսին ես ունեցել։ Իսկ այն, որ հիմա ունես, քո ամուսինը չէ»։ Եղբայրներ, դուք տեսաք, թե ինչպիսին էր այդ կնոջ դեմքը։ Նա շրջվեց եւ ասաց. «Տեր, տեսնում եմ, որ դու մարգարե ես. Մենք գիտենք, որ երբ Մեսիան գա, ով Քրիստոս է կոչվում, ամենը մեզ կպատմի»։ Եվ նա այսպիսի պատասխան տվեց նրան. «Ես եմ, որ քեզ հետ խոսում եմ»։ Տեսաք, թե նա ինչ տեսք ուներ։
Նա շրջվեց և խաղաղություն կար նրա դեմքին։ Հետո նա շտապեց քաղաք և ասաց. «Եկեք տեսեք մի մարդ, որ ինձ ասաց բոլորը ինչ որ գործել է։ Արդյոք նա է Քրիստոսը, որին մենք սպասում ենք»։ Միթե նրա մասին չէր խոսում Մովսես Մարգարեն, որ գալու էր վերջին օրերում։ Նա հիմա ջրհորի մոտ է, այն մարդն, ով ինձ պատմեց ամենը, ինչ արել եմ։ Տեսնում եք, եղբայրներ, թե ինչպես նրան արձագանքեցի։ Նրանք չխնդրեցին նրան մեկ անգամ ևս կրկնել այն, ինչ ասել էր։ Մեկ վկայությունը բավարար էր։ Եվ այսպիսով, փոքրիկ նավակը շարունակում էր լողալ։ Մոտավորապես այդ ժամանակ էր, որ Սատանան վեր կացավ նրանց դեմ և ասաց. «Հիմա ես նրանց մենակ բռնեցի առանց Իսուսի. Հիմա իմ ժամանակն է նրանց հետ հաշվեհարդար տեսնելու. Չէ, որ նրանք դուրս վրընդեցին իմ դևերին. Ես հիմա վրեժ կառնեմ նրանցից»։ Այդպես է պատահում, երբ Սատանան գտնում է ձեզ առանց Իսուսի. Նա փորձում է վրեժխնդիր լինել ձեզ։ Այդ ժամանակ է նա փորձում մտնել համայնքի մեջ, եկեղեցի, երբ դուք աղոթելու փոխարեն ուրիշ բանի համար եք հավաքվում, երբ այնքան եք տարված լինում, որ հոգևոր աճի փոխարեն բնական աճ եք ունենում. Հենց այդ ժամանակ է Սատանան ընկնում ձեր ետևից, երբ դուք առանց Հիսուսի եք. «Ո, եղբայրներ, սա է իմ աղոթքը»։ Թող համայնքը վերադառնա այն հնաոճ աղոթքի կյանքին, որը ձգվում էր ամբողջ գիշերներով։ Թող վերադառնա այն հոգևոր վիճակի։ Դա անհրաժեշտ է Աստծո զավակներին Աստծո արքայություն բերելու համար։ Համապատասխան մտնոլորտ է պետք։ Այս երեկոյան, երբ մենք նստած ենք այստեղ, եթե համապատասխան վիճակ ունենայինք, մենք կարող էինք կրկին լցվել Սուրբ Հոգով։ Ամեն հիվանդ կբժշկվեր։ Մթնոլորտը կարևոր է։ Դուք կարող եք վերցնել հավիտյուն և դնել ինկուբատորի մեջ։ Եվ եթե մթնոլորտը ճիշտ պահեք, այնտեղից հավիտյուն դուրս կգա։ Տեսնում եք, մթնոլորտը շատ կարևոր է։ Դուք կարող եք հավիտյուն մեկ ուրիշ կենդանու տակ դնեք, օրինակ շան։ Կարևորը տաք և համապատասխան մթնոլորտն ապահովելն է, որպեսզի այնտեղից ճուտ դուրս գա։ Մենք այսօր կարիք չունենք խիստ դոգմաների կամ որևէ այլ տեսության, այլ Աստծո հոգու կարիքն ունենք, որը թափվում է Աստծո զավակների վրա համապատասխան մթնոլորտ ստեղծելու համար։ Որ չլինի այնպես, որ մեկն ասի. «Ես այսինչ բանին եմ հավատում», իսկ մյուսը «այնինչ բանին»։ Այդպես դժվար է Սուրբ Հոգու համար գործելը։ Գիտեք, որ Պենտեկոստեի օրը, երբ հոգին թափվեց սկզբում, նրանք բոլորը միաբան էին, երբ երկնքից ձայն եկավ սաստիկ քամու ձայնի պես։ Տեսնում եք, այնտեղ համապատասխան մթնոլորտ էր։ Դա այսօր անհրաժեշտ է մեզ, եղբայրներ։ Համայնքն այսօր միլիոն մղոն առաջ պետք է լիներ։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ կատարվեց Աֆրիկայում, երբ մեր սիրելի Բիլի Գրեհեմը պետք է Աստծո խոսքով դիմակայեր մի հնդիկի, ով հակառակ էր Աստծո խոսքին։ Դա ցույց է տալիս, որ մեզ այլ մթնոլորտ է պետք, քան աստվածաբանությունն է։ Մենք Սուրբ Հոգու զորության կարիքն ունենք մեր մեջ։ Մարդկանց, ովքեր կկանգնեն Աստծո խոսքի հիմքի վրա, իմանալով, որ դա է ճշմարտությունը։ Սա այն մթնոլորտն է, որն անհրաժեշտ է մեզ։ Այսօր բարգավաճման և բարեկեցության ժամանակ է։ Մենք այնքան ենք զբաղված դրանով, որ բաց ենք թողել գլխավորը։ Մենք առանց նրա ենք առաջ գնացել։ Պետք չէ, որ այդպես լինի։ Քրիստոսի հետ է պետք առաջ շարժվել։ Տեսնում եք, Քրիստոսը մեզ հետ պետք է լինի։ Նա նրանցից հեռու չէր, նավակով լողացողներից։ Տեսնում եք, նա գիտեր, որ նրանք իր կարիքն են ունենալու։ Եվ մենք դա գիտենք այս երեկո։ Մենք բոլորս գիտենք։ Ես նրա կարիքն ունեմ, դուք նույնպես նրա կարիքն ունեք։ Նա մեզ բոլորիս պետք է։ Տեսնում եք, դա այն է, որը երբեք բավարար չէ։ Մենք միշտ ավելի ենք ուզում նրան։ Ո, եթե մենք կարողանայինք ամբողջովին հանձնվել նրա, որպեսզի նա կարողանար ներս մտնել։ Մենք պետք է ուրանանք ինքներս մեզ, մեր գաղափարները և ամեն ինչ, որպեսզի Սուրբ Հոգին կարողանա ներս մտնել, կատարելու այն, ինչ նա խոստացել է, և հիշեցնի մեզ այդ մասին։ Հիսուսը գիտեր, որ աշակերտները դժվարության մեջ են ընկնելու։ Նա բարձրացավ այնտեղ այն բարձր սարի վրա, որպեսզի ամբողջությամբ տեսնի լիճը։ Նա գիտեր, որ երբ նրանք դժվարության մեջ լինեն, նա պետք է օգնության հասներ նրանց։ Տեսնում եք, քանի դեռ Հիսուսը նրանց հետ էր, Սատանան պետք է նահանջեր։
Եվ Հիսուսը բարձրացել էր բարձր սարի վրա եւ հետեւում էր նրանց իրենց ճանապարհին։ Եվ ոչ միայն այդ, նա բարձր տեղ բարձրացավ։ Նա նախ գնաց Գողգոթա, ավարտեց գործը, եւ հետո երկինք բարձրացավ։ Նա հավիտենությունից հավիտենություն տեսնողն է։ Նա գիտեր, որ իր համայնքը, եկեղեցին, դժվարության մեջ է լինելու։ Նա նույնիսկ ճնճղուկին էր տեսնում։ Նա փնտրում է մարդկանց, ովքեր հավատք ունեն, ովքեր չեն երկմտում կամ քամուց հետո առաջ շարժվում, այլ ովքեր հավատում են Աստծուն պարզության մեջ եւ ընդունում են նրա խոսքը եւ գիտեն, որ նրա ասածը ճշմարիտ է։ Նա փառքի մեջ մտավ, անցավ արևի եւ լուսնի կողքով իր հարության ժամանակ։ Եվ գրված է, որ հին կտակարանի սրբերը, արթարները նրա հետ հարություն առան մեռելներից։ Եվ հրեշտակները նայում էին եւ աղաղակում։ Նույնիսկ հին կտակարանի սրբերն են վերցրել։ Եվ երբ նրանք Հիսուսի հետ հափշտակվեցին, ձայն հնչեց. «Ով դռներ, բարձրացրեք ձեր գլուխները, և բարձրացրեք, ով հավիտենական դռներ, որ փառած թագավորը մտնի»։ Եվ հարց է հնչում. «Ո՞վ է այդ փառած թագավորը»։ «Տերը, զորավոր և ուժեղ»։ «Տերը, ուժեղ պատերազմի մեջ»։ Նա հաղթեց. Հիսուսը եւ հին կտակարանի սրբերը ներս մտան եւ քայլեցին այս ճանապարով դեպի Աստծո գահը։ Ահա նրանք, հայր, եւ նա ասաց. «Իմ աջ կողմը նստիր, մինչև քո թշնամիները քո ոտների տակ դնեմ, եւ մինչև իմ ժողովրդին Սուրբ Հոգով լցնեմ»։ Տեսեք, թե ինչպես էր այդ մայր արծիվը նստել բարձր ժայռի վրա, եւ նա տեսնում էր, թե ինչպես է հեռվից մոտենում մրիկը։ Եվ նա իջնում է ներքևի մարգահովիտը։ Այնտեղ իր ձագերի մոտ կարծես 50-ական տոն լիներ։ Նրանք դուրս էին հանվել իրենց գարշահոտ բնից, և նրանք այնտեղ ներքևում խաղում, գոռում, գոչում էին երեխաների պես։ Եվ մայր արծիվը հետևում էր վերևից, ժայռի վրայից։ Նրա թևերը ձգվելիս մոտավորապես 14 ոտնաչափ լայնություն ունեն։ Եվ նա իր սուր աչքերով նայում էր իր ձագերին։ Նա շատ հեռուն կարող էր տեսնել։ Ամենասուր աչքը արծվի աչքն է։ Նույնիսկ բազեն չի կարող համեմատվել նրա հետ։ Արծիվը յուրահատուկ թռչուն է։ Նա յուրահատուկ տեսողություն ունի։ Աստված նման է արծվի։ Նա Եհովան է։ Նա նստում է փառքի գահի վրա և հսկում է իր երեխաների, և հետևում, որ ոչինչ չպատահի նրանց հետ։ Եվ երբ փոթորիկը մոտեցավ, այդ մայր արծիվը ներքև սլացավ։ Եվ իր ձագերին հավաքեց իր թևերի վրա, և շեղվելով փոթորիկից, թռավ դեպի ժայռի ճեղքվածքը։ Ես կապել էի ինձիում ծառից, և վազում էի և գոչում ուրախությունից։ Նրա աչքից չեն վրիպում ճնչխուկները։ Ես գիտեմ, որ նա հսկում է ինձ։ Մի օր նա մեզ իր թևերի վրա կվերցնի և կգա մեր հետևից։ Օ, ես ուզում եմ ամուր կարչել այդ հին խորթու բորդ խաչից, մինչև որ Սուրբ Հոգին կլցնի ինձ և կբարձրացնի մեզ։ Եթե այսօր դուք հիվանդ եք, ընդունեք Աստծո խոստումները և դուք կվերապրեք նրա հարության զորությունը, և նա ձեզ վեր կբարձրացնի։ Երբեմն կորչում է ամբողջ հույսը։ Հնարավոր է, որ ձեզ մոտ հիմա այդպիսի վիճակ է։ Բժիշկը ձեզ ասում է, որ այլևս հույս չկա ձեզ համար։ Հնարավոր է, որ դուք մտածում եք, որ այլևս հույս չկա ձեզ համար։ Մի հուսահատվեք, Աստված իզորու է ձեզ փրկելու, քանի դեռ դուք հավատք ունեք և գալիս եք այստեղ, որպեսի աղոթեն ձեզ համար։ Եվ Աստված կպահպանի ձեզ, նա իր թևերը կտարածի ձեր վրա։ Միայն թե ամուր կարչեք Աստծո խոստումներից, և դուք կբժշկվեք։ Նա կբժշկի ձեզ, նա է ասել այդ։ Եվ փոթորիկը փչում էր, փայլատակում էր կայծակը։ Եվ Սատանան իր թույնն էր թափում։ Եվ այնտեղ կղզում աշակերտներն էին։ Եվ հազար դևեր երթվել էին։ Նրանք ասել էին. «Այժմ նրանք մեր ձեռքերում են, հիմա մենք կկործանենք նրանց»։ Եվ հաճախ պետք է Քրիստոսի համայնքում այսպիսի բաներ տեղի ունենան մարդկանց մեջ։
Եվ մենք ամերիկացիներ ենք, մենք ասում ենք, հրաշքների օրերն անցել են, այլևս հոգու մկրտություն չկա։ Իսկ ես ասում եմ, Հիսուս Քրիստոսը նույնն է, երեկ, այսօր և հավիտյան։ Նա ամփոփոխ է մնում։ Այնտեղ, որտեղ ալիքներն էին ծփում, և նրանք դժվարության մեջ էին, նրանք այնտեղ տեսան Հիսուսին, երբ նա ջրերի վրայով եկավ նրանց մոտ։ Եվ ցավալին այն է, թանկագիններ, որ սկզբում նրանք նրան ընդունեցին որպես մի ուրվականի, որպես մի ոգու։ Եվ այդ նույնն այսօր կատարվում է համայնքում։ Նրանք այսօր վախենում են այն միակ հույսից, որը կարող է փրկել նրանց։ Եվ եթե Հիսուսն այսօր այստեղ գար իր ֆիզիկական մարմնով, ինչպես արեց այն ժամանակ, նա այսօր էլ կասեր. «Մի վախեցեք, ես եմ»։ Ես հավատում եմ, որ նա այստեղ ներկա է։ Ես հավատում եմ, որ նա այժմ այստեղ է։ Ես հավատում եմ, ու նրա Սուրբ Հոգին այսօր այստեղ է։ Քանի որ կատարվում են այն բաները, որոնք այն ժամանակ են կատարվում, և նույն պտուղներն են երևում, որոնք այն ժամանակ նրա ծառայության մեջ են։ Մի եղեք սնահավատ, այլ վստահեք նրան ձեր ամբողջ սրտով։ Միաբան եղեք և ասեք. «Տեր, շնորհակալ եմ քեզ Սուրբ Հոգին մեզ ուղարկելու համար. Մենք ընդունում ենք դա, մենք հավատում ենք քեզ. Մենք չենք հավատում, որ դա հոգեկանչություն է կամ դրա նման մեկ բան. Ոչ, մենք հավատում ենք, որ դա դու ես, դա դու ես մեզ խոստացել գրվածքում. Եվ մենք այստեղ ենք, որպեսզի այդ ամենն ընդունենք. Երբ մենք աղոթենք ձեզ համար, ոչ միայն ես կաղոթեմ, այլ քարոզիչների այս խումբը կաղոթի մեզ է. Նրանք ամենուր են, ոչ միայն մեկն է աղոթում, մենք բոլորս ենք աղոթում. Եթե ես հիվանդ լինեի և գայի այստեղ աղոթքի շարք, ուզենայի, որ դուք բոլորդ աղոթեիք ինձ համար. Եվ եթե իմ երեխան, իմ կինը կամ ուրիշ որևէ մեկը լիներ, ես կուզեի, որ դուք բոլորդ լրջորեն աղոթեիք մեզ համար. Եվ եթե դու պետք է աղոթես հորս, մորս, քրոջս, եղբորս, հարազատներիս համար, ես ուզում եմ, որ դու դա անես ամենայն լրջությամբ. Եվ ես դա նույնպես ուզում եմ անել շատ լուրջ և անկեղծ. Եվ ես ձեզ ասում եմ միայն այն, ինչ գրված է. Դուք բժշկվել եք Քրիստոսով մոտավոր 1900 տարի առաջ. Նրա վերքերով մենք բժշկվեցինք. Եվ եթե նա այսօր մարմնով այստեղ լիներ, նա չէ, որ մարմնով նստած է Աստծո աջ կողմում. Երբ նա վերադառնա, ժամանակը կավարտվի, տեղի կունենա հափշտակություն, և համայնքը կհանդիպի նրան, մենք կհանդիպենք նրա հետ օթերի մեջ, նրա գալուստը կայծակի պես կլինի արևելքից արևմուտ, այդպիսին կլինի նրա գալուստը, և ամեն աչք կտեսնի նրան, ամեն լեզու կխոստովանի, ամեն ծունկ կխոնարհվի նրա առջև, բայց նրա Սուրբ Հոգին այստեղ է։ Լութերի ժամանակ նրանք արդարացման շրջանում էին, Վեսլեի ժամանակ նրանք սրբացման միջով անցան, և համայնքը թվականակով ավելի քչացավ։ Իսկ հետո եկավ հիսունական արթնության ժամանակը, Սուրբ Հոգու հեղումով և հոգևոր պարգևներով։ Եվ այժմ մենք մոտենում ենք հիմնակարին։ Եվ Սուրբ Հոգին պետք է լինի համայնքում, այն նույն հոգին, որը նրա մեջ էր։ Երբ Աստված կնքեց ուխտը Աբրահամի հետ, գիտեք ինչ կատարվեց։ Կենթանիներ էին մորթվում, և այնտեղ աղավնիներ դրվեցին։ Ինչ էր դա։ Ամերիկայում, երբ մենք պայմանագիր ենք կնքում, մենք ձեռք ենք սեղմում, միասին հաց ենք ուտում և պայմանավորվում ենք։ Ճապոնիայում իրար վրա աղ են շպրտում, երբ պայմանագիր ենք կնքում։ Իսկ արևելքում անասուն են մորթում, ինչպես Աբրահամն էր խոյ կամ այծ մորթում։ Դուք գիտեք այդ երեք կենթանիներին, որոնց մորթեց Աբրահամը։ Եվ այդպես էին կնքում պայմանագիրը։ Կանգնում էին այդ կիսված կենթանիների մեջտեղում, և ով խախտեր պայմանագիրը, պետք է լիներ ինչպես այդ մորթված, մասնատված կենթանիներն են։ Մեկը վերցնում էր պայմանագրի մի մասը, մյուսը մյուս մասը, և երկուսը պետք է նույնականացված լինեին։ Այդպես պետք է լիներ։ Այդպես է վարվել Աստված Գողգոթայում։ Աստված ցույց տվեց Աբրահամին, որ Հիսուսը գալու է իր որդի Իսահակի միջոցով։ Եվ Աստված Հիսուսին տարավ Գողգոթա, և նա այնտեղ կիսվեց, նա մարմնով նստեց զորության աջ կողմը, իսկ իր Սուրբ Հոգին Աստված ուղարկեց եկեղեցի։ Եվ Հիսուսի հարությունից հետո Սուրբ Հոգին եկեղեցում պետք է լինի, այլապես դա իրական ուղտ չի լինի։ Ես հուսով եմ, եղբայրներ և քույրեր, որ դուք տեսնում և հասկանում եք, թե խոսքն ինչի մասին է։ Այն նույն ուխտը, որը նրա մեջ էր, ձեր մեջ նույնպես պետք է լինի։ Դա նրա պայմանագիրն է։ Նա, ով ինձ հավատում է,
կկատարի այն նույն գործերը, որը ես եմ կատարել, ասաց նա։ Այս երեկո նա այստեղ է։ Եկեք խոնարենք մեր գլուխները։ Եթե այստեղ կա որևէ մեկը, կին, տղամարդ, աղջիկ, տղա, որոնց մենք չգիտենք և ուզում են մեղքերի թողություն ստանալ, իսկ դուք կցանկանաք, որ մենք հիշենք ձեզ աղոթքի մեջ, և ասեիք, Տեր, ինձ մի այնպիսի անոթ պատրաստիր, որին կարող ես օգտագործել։ Իսկ նախքան նրա արած որևէ բան տեսնելը, չեք ուզում ձեռքներդ բարձրացնել և ասել. Բրանհամ եղբայր, ես ուզում եմ ընդունել Քրիստոսին։ Աստված օրհնի ձեզ, ամենտեղ բարձրացված ձեռքերը, ամենուրեք, պատշգամբում լինի թե սրահում։ Եթե դուք դեռևս քրիստոնյա չեք, թող Աստված օրհնի ձեզ։ Այս տղան ձեռք է բարձրացրել։ Աստված գիտի քեզ, Աստված ամեն բան գիտի քո մասին։ Շատ լավ։ Երկնային Հայր, նրանք բարձրացրել են իրենց ձեռքերը։ Ես հավատում եմ, որ նրանք անկեղծ են։ Մենք գիտենք, որ քիչ ժամանակ է մնացել։ Շուտով Հիսուսը կվերադառնա։ Մենք տեսնում ենք ժամանակների նշանը, որը նա տվել է համայնքին, այն, որ նա դրսևորվում է իր ժողովրդի մեջ որպես Մեսիա, գործելով նույն հոգով և նույն պարգևներով, փրկում է իր զավակների, բժշկում է, և այն, ինչ ասել է, որ կատարվելու է, կատարվում է Աստծո հոգով, և բացվում են սրտի խորհուրդները։ Հիսուսը գիտեր նրանց սրտի խորհուրդները։ Եվ դու, Հայր, դու գիտես սրտի խորհուրդները։ Եվ այժմ համայնքում կատարվում են նույն բաները, ինչպես այն ժամանակ։ Մենք խնդրում ենք քեզ, երկնային Հայր, օգնիր այս մարդկանց, ովքեր բարձրացրել են իրենց ձեռքերը, որպեսզի նրանք այս երեկո ընդունեն քեզ որպես իրենց անձնական փրկչի և փրկվեն իրենց մեղքերից։ Լցրու նրանց Սուրբ Հոգով, Տեր, որպեսզի նրանք կարողանան բարեպաշտ կյանքով ապրել ավետարանի համեմատ, քո կամքի համեմատ ապրեն։ Այս ամենը խնդրում ենք Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Մենք շնորհակալ ենք այս 20 րոպեների համար։ Եվ այժմ դուք, որ բարձրացրել եք ձեր ձեռքերը, երբ կանչը հնչի դուպլեսիս եղբոր կողմից, ես ուզում եմ, որ դուք այստեղ բարձրանաք, իմանալով, որ Աստված ընդունում է ձեզ իր խոսքի հիման վրա։ Գիտեք, որ ձեր ձեռքերը բարձրացնելով դուք խախտել եք բոլոր գիտական օրենքները, որոնք կարող էին խախտվել։ Բայց Հիսուսն ասաց, թե իմ խոսքը լսողը և ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի և դատաստան չի մտնի, այլ մահից փոխվեցավ դեպի կյանք։ Հիմա դուք ասում եք, ինչ է նշանակում, երբ ձեռքերդ բարձրացնում ես։ Դուք գիտեք, որ երկրի ձգողականության օրենքը չի թողնում, որ ձեր ձեռքերը երկար պահեք օդում։ Բայց Տերը կենդանի է, և հոգին վկայում է ձեր հոգուն, որ դուք ճիշտ չեք ապրել, և դուք աստվածավախ չեիք։ Իսկ այժմ դուք ցանկանում եք Աստծուն դառնաք։ Դա Տիրոջ հոգիներով որոշում կայացրեց ձեր մեջ, և դուք Սուրբ Հոգու զորությամբ բարձրացրիք ձեր ձեռքերը, և Աստծուն դարձաք։ Աստված տեսավ դա։ Եվ եթե այսօր դուք ընդունում եք Տիրոջը, ապա ձեր անունը գրվել է մորթված գառնուկի գրքի մեջ։ Եվ ովքեր այսօր հավատացին, նրանք միացան Տիրոջ համայնքի։ Այժմ, երբ մենք աղոթենք աղոթքի շարքի համար, ես ուզում եմ, որ դուք առաջ գաք և բոլորի առջև վկայություն տաք, որ ընդունել եք Հիսուս Քրիստոսին։ Եթե դուք Հիսուս Քրիստոսին դավանեք մարդկանց առջև, Հիսուսն էլ ձեզ կդավանի իր հոր առջև։ Իսկ եթե դուք ամաչեք Հիսուսին դավանել մարդկանց առջև, նա էլ ամոթ կհամարի ձեզ դավանել իր հոր և սուրբ հրեշտակների առջև։ Աղոթքից հետո առաջ եկեք այստեղ։ Քանիսն են, որ հեռացել են այսօր Աստծուց, նրանց ճանաչելով և հետ կանգնելով Աստծուն տված իրենց խոստումից։ Ես հավատում եմ, որ մենք դեռևս շնորհքի օրվան մեջ ենք և կարող ենք Աստծուն դառնալ։ Դուք ասում եք, եթե Սուրբ Հոգին իջնի այս հավաքույթին, եթե նա կատարի նույն գործերը, մենք կուզենանք վերադառնալ Տիրոջը և մեր կյանքը նորից նորոգվի, և մենք նրա վկաները լինենք։ Գիտեք, որ դուք միայն այս կյանքում հնարավորություն ունեք վերադառնալու Հիսուսին, հետո ուշ կլինի։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, ովքեր ուզում են իրենց կյանքն Աստծուն նվիրել։ Ես ուզում եմ, որ Տերն իսկապես շնորհի ձեզ այդ։ Որն էր այդ աղոթքի թերթիկը։ Իմ որդին ասաց, որ ինքն ու Ժանն այսօր մեկից մինչև 50 համարի աղոթքի թերթիկ են բաժանել F-տառով։ Բոլորն, ովքեր ուզում են աղոթեն իրենց համար, խնդրում եմ հարգալից եղեք, սպասեք մինչև ձեր համարը կկանչեն։
bis eure Nummer aufgerufen wird. Wer hat F? Առաջին համարնում մոտ է։ Ես այսօր ձեզ վկայել եմ ամենամեծ բանը, որը կարելի էր վկայել, որ Հիսուսը կենդանի է։ Մտածեք այդ մասին, մտածեք ձեր հոգու մասին։ Աշխարհում հարյուրավոր կրոններ կան, որոնք հերքում են այդ, բուդայականները, մահմեդականները և այլն։ Ռոբերտս եղբայրն ու Թոմի Օսբորնը, նրանք միսիոներներ են, նրանք գիտեն այդ մասին, նրանք ճամփորդում են աշխարհով մեկ, նրանք գիտեն բոլոր այդ կրոնները։ Նրանք ասում են, որ իրենց կրոնում նույնքան հոգեբանություն կա, որքան մեր կրոնում։ Այդ պատճառով դուք շատ լավ պետք է իմանաք, թե ինչ եք խոսում։ Գիտեք, այստեղ այդպես չէ։ Մեր հավատքը միակն է, որի հիմնադիրը հարություն է առել մեռելներից, և արդեն 2000-ամյակ է ապրում է իր համայնքում։ Denn sein Leben lebt in der Gemeinde. Das hat verheißen. Nun, ich stehe hier und... Եվ ես այստեղ կանգնած եմ և վկայում եմ, որ նա բացահայտում է ինքն իրեն։ Այստեղ այս երեկո հազարից ավելի մարդ կա։ Եվ ես հավաքույտներ եմ ունեցել, որտեղ 40,000, 100,000 մարդ է եկել։ Դրանք միջազգային հավաքույտներ էին։ Եվ նա երբեք չի ձախողվել։ Նա միշտ գործել է նույն ձևով, և այսօր էլ կգործի նույն ձևով։ Դուք, որ աղոթքի թերթիկ չունեք, դուք նույնպես ցանկանում եք, որ ինչ-որ մեկը աղոթի ձեզ համար։ Սա զանազանության պարգևով աղոթքի շարք չէ։ Ինչպես շատերը գիտեք, որ երբ Դանիելը տեսիլք տեսավ, նա մի քանի օր շատ թույլ էր զգում։ Երբ կինը դիպավ Հիսուսի հանդերձի ծայրին, նա հարցրեց. «Ով դիպավ»։ Բոլորը հերքում էին։ Նա տեսավ այդ կնոջը ժողովրդի մեջ և ասաց. «Քո հավատքը փրկեց քեզ»։ Նա ասաց, որ արյունահոսությունը դադարել է։ Նրա հավատքը դիպավ նրան։ Նա ոչ թե ֆիզիկական հպումն էր զգացել, այլ հոգևոր հպումը, որովհետև ամբողջը շրջապատել էր նրան, բոլորը դիպչում էին նրան։ Եվ Պետրոսն ասաց. «Ինչու ես հարցնում, թե ով է քեզ դիպել»։ Նա ասաց. «Ես զգացի, որ ինձնից զորություն դուրս եկավ»։ Ինչ է կատարվում ինձ հետ, երբ ես տեսիլքներ եմ տեսնում։ Հիսուսն ասաց. «Այն գործերը, որոնք ես եմ անում, դուք էլ կանեք, և ավելի մեծ բաներ կանեք»։ Ես գիտեմ, որ բնօրինակ տեքստի իրական թարգմանությունը հետևյալն է. «Դուք նույնիսկ դրանից ավելի շատ կանեք»։ Նա բժշկեց հիվանդներին, տեսողություն տվեց կույրերին, հարություն տվեց մեռելներին և այլն։ Եվ դա կլինի ունիվերսալ եկեղեցի, որի միջոցով դա տեղի կունենա։ Մենք այսօր չենք կարող որակապես ավելին անել, բայց մենք կարող ենք ավելին անել քանակապես, որովհետև այսօր Սուրբ Հոգին այստեղ է։ Նա Աֆրիկայում է, նա Ավստրալիայում է, նա ամենուր է։ Տեսեք, երբ Աստված երկրի վրա էր մարդկային կերպարանքով Հիսուս Քրիստոսի մեջ, նա Աստված էր, ով հայտնվել էր որպես մարդ։ Իսկ այժմ Աստվածության ամբողջ լիությունը նրա մեջ է բնակվում, մարմնապես։ Նա հայտնված Աստվածն էր, հորը ոչ ոք չի տեսել, բայց միածին Որդին, ով հայտնել է նրան։ Նա ինքն իրեն հայտնել է, արտահայտվելով Հիսուս Քրիստոսի միջոցով։ Աստված բեղմնավորեց կույս Մարիամին, նրա արգանդում արյան բջիջ ստեղծելով։ Բոլորը գիտեն, որ արյան բջիջը կյանքը գալիս է արական սեռից, բայց այստեղ սեռական հարաբերություն չկար, Աստված այստեղ բջիջ ստեղծեց Մարիամի մեջ, և այդ բջիջից մարդ ծնվեց։ Հիսուս Քրիստոսը ծնվեց որպես Աստծո որդի, և նրա մեջ Աստծո արյունն էր, նա Աստծուց էր արարվել։ Նրանում էր Աստվածության լիությունը, և նա հոգին ուներ առանց չափի։ Մենք հոգին ունենք չափով։ Եվ եթե ես այժմ գնայի օվկիանոս և վերցնեի այս փոքրիկ նվերը, և համեմատած օվկիանոսը կարծես Աստծո չափն է, իսկ իմ չափը ինչպես մեկ գթալ ջուրը, և իմ գթալի մեջի ջրի բաղադրությունը նույնն է, ինչպես օվկիանոսին է։ Մեր ունեցած հոգու չափը այդ գթալի չափ է, համեմատած օվկիանոսի հետ։ Եվ մենք չափով ունենք Աստծո հոգին, իսկ նրան առանց չափի էր դրվել։
Եվ այն գործերը, որոնք նա արեց, նրա համայնքը նույնպես կանի։ Նա առանձնացրեց և բաժանեց իրեն իր ժողովրդի մեջ, որպեսի իր գործը շարունակվի իր համայնքի միջոցով։ Զարմանալի չէ, որ մարդիկ չեն կարող հասկանալ դա։ Մի այսպիսի հայտնի երգ կա. «Օ Աստծո սեր, որքան հարուստ է և մաքուր»։ Այս երգն առաջին անգամ գտել են հոգեբուժարանում։ Ներեցեք ինձ այդ արտահայտության համար։ Պատկերացնում եք, նրանք նույնպես փնտրել են Աստծո սերը և այնքան են պարզամիտ եղել, որ առաջինն են փորձել այդ երգի բառերով Աստծո հետ մտերմություն գտնել։ Տեսեք, թե ինչպիսի հրավեր է տվել մեզ Աստված։ Մենք պետք է ամաչենք, եթե չենք ծառայում Աստծո։ Ես ուզում եմ ասել, որ նա այժմ այստեղ է, Քրիստոսն այստեղ է, այս հավաքույթին։ Հավատում եք դուք դրա։ Եվ այժմ, որպեսի դուք իմանաք, կա այստեղ ձեր մեջ որևէ մեկը, ով նախկինում երբեք չի եղել իմ հավաքույթներին։ Ո, շատերն են այստեղ, որ չեն եղել։ Ես այլևս շատ ժամանակ չեմ խլի ձեզ մեծ, բայց դուք բոլորը, ովքեր հավատում եք Աստծո, և բոլորն, ովքեր աղոտքի թերթիկ չունեն, թող որ զանազանության պարգևը լինի ձեր մեջ։ Եթե դուք հավատում եք, ապա կկատարվի ձեր հետ։ Եթե Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ այսօր և հավիտյան, դուք հավատում եք, որ դա այդպես է։ Եթե նա ձեր քահանայապետն է, ով նստած է Աստծո զորության աջ կողմը, եթե նա այն քահանայապետն է, ով սրտացավություն ունի մեզ համար, ապա նա մեզ հետ է։ Դուք հավատացյալներ, դուք հավատում եք դրա։ Բավականաչափ հավատք ունեք դուք, որպեսի դիպչեք նրա հանդերցին, եթե նա նույնն է երեկ այսօր և հավիտյան։ Կինը դիպավ նրա հանդերցի ծայրին, և նա ասաց, թե նա ինչ հիվանդություն ունի, և բժշկեց նրան։ Դա նրա հավատքն էր։ Հավատացեք այսօր, աղոթեք նրան։ Թող, որ այսօր զանազանության պարգևը գործի ձեր մեջ։ Դուք, որ այստեղ կանգնած եք աղոթքի շարքում, ես միայն կարող եմ աղոթել և դնել իմ ձեռքը։ Հիսուսն ասաց, ինձ հավատացողների հետ այս նշանները կգնան, նրանք ձեռք կդնեն հիվանդների վրա։ Ոչ միայն իմ ձեռքերը, այլ բոլոր հավատացյալների ձեռքերը։ Մենք այստեղ նրա համար չենք, որ որևէ մեկին ինչ-որ ներկայացում ցուցադրենք։ Ոչ, մենք քրիստոնյաներ ենք, և այստեղ ենք եկել, որպեսի ձեզ քարոզենք Աստծո ավետարանը։ Նա խոստացավ և խոստումներ տվեց։ Աստված եկեղեցում դրեց առաքյալների կամ միսիոներների։ Դրանք նույն բառերն են, երկուսն էլ նշանակում են ուղարկված։ Աստծուց ուղարկված, առաքյալներ, մարգարեներ, ուսուցիչներ, ավետարանիչներ և հովիվներ։ Յուրաքանչյուր տեղական եկեղեցում հոգևոր պարգևներ կան։ Լեզուներ, թարգմանություններ, մարգարեություններ և այլն։ Ձեզ սովորեցրել են այս մասին։ Եվ այս երեկում մենք կարող ենք դա ունենալ տիրոջ երեսից։ Եվ եթե Քրիստոսը մեր մեջ է, ուրեմն նա կապացուցի այդ։ Միայն վստահություն և հավատք ունեցեք։ Թող միանգամից երկուսը կամ երեքը կանչվեն ժողովրդից։ Բոլորդ աղոթեք և ասացեք. «Տեր, խնդրում եմ, թող այս մարդը խոսի մեզ հետ»։ Մենք կիմանանք, որ դա նա չէ։ Բոլորն, ովքեր աղոթքի շարքում օտար են ինձ, թող բարձրացնեն իրենց ձեռքերը։ Բարձրացրեք ձեր ձեռքերը, ում ես չեմ ճանաչում։ Այժմ աղոթեք և տեսեք, թե արդյոք քահանայապետը կենթանի է և բարեխոսում է մեզ համար։ Արդյոք դեռ կարող եք դիպչել նրան։ Հետո ամեն սնահավատություն կվերցվի մեզնից։ Եվ դուք գիտեք, որ լուսանկարներ են արվել Կանադայում, Ամերիկայում, ամենուրեք։ Այդ գերբնական լույսի լուսանկարը գլխի վրա որպես ապացույց փակցրել են Վաշինգտոնում։ Եվ դա հոգեբանություն չէ, դա լույսն էր, այն լուսանկարվել է։ Դա հոգեկանչություն չէ։ Այստեղ, այս կինը, ով խոնարվել է և աղոթք է անում, դու ցանկանում ես, որպեսի Աստված բժշկի քեզ թուտքից։ Քեզ մոտ ամեն ինչ կարգին է, դու բժշկված ես։
Հավատո՞ւմ եք դուք։ Այն կինն, ով ձեռքը դրել է բերանին, դու ուզում ես բժշկվել շաքարային դիաբետից։ Հավատո՞ւմ ես, որ Հիսուս Քրիստոսը կբժշկի քեզ։ Տուն վերադարձիր և բժշկված եղիր։ Հիսուս Քրիստոսը բժշկեց քեզ։ Տղամարդնով նստած է այնտեղ։ Հավատո՞ւմ ես, որ Հիսուսը կբժշկի քեզ։ Վեր կաց, կարմիր փողկապով տղամարդը։ Դու օտար ես ինձ համար, ես քեզ չեմ ճանաչում։ Տուն վերադարձիր, դու բժշկված ես։ Հավատո՞ւմ եք դուք, որ այստեղ առաջի անգամ եք։ Ո՞վ առաջինը բարձրացավ այստեղ, հարթակի վրա։ Խնդրում եմ, կանգնիր այստեղ։ Մենք օտարենք միմյանց, այդպես չէ։ Աստված ճանաչում է մեզ երկուսիս։ Ահա այս կինը, ես բարձրացնում եմ իմ ձեռքը, որ ես նրան երբեք չեմ տեսել կյանքում։ Եվ որպեսի դուք տեսնեք, որ Քրիստոսը, Սուրբ Հոգին այստեղ է։ Եթե այժմ Սուրբ Հոգին հայտնի ինձ քո մասին, ես կասեմ, որն է քո հիվանդությունը։ Բայց հնարավոր է, որ դու հիվանդ չես։ Ես կարող էի ասել, որ ուզում եմ իմ ձեռքը դնեմ քեզ վրա և դու բժշկվես։ Իհարկե, դրան նույնպես կարող ես հավատալ։ Բայց ես ուզում եմ ասել, որ Սուրբ Հոգին այստեղ է։ Ես հավատում եմ դրան։ Եվ եթե նա ինչ-որ բան ասի քո մասին, քո կյանքի մասին, կամ ինչպես որ այսօր կարդացինք գրվածքից, դու գիտես, որ այստեղ մի զորություն կա։ Ես քեզ չեմ ճանաչում, ես քեզ երբեք չեմ տեսել, դա ճիշտ է։ Եվ դուք, մարդիկ, բարձրացրեք ձեր ձեռքերն այստեղ, ովքեր երբեք չեն եղել իմ հավակույտին։ Այս կինն ինձ չի ճանաչում, ես նրան չեմ ճանաչում։ Սա այն պատկերն է, ինչպես Հովանեսի 4-ում, Հիսուսը և Սամարացի կինը ջրհորի մոտ։ Եվ նա ասաց նրան, թե ինչ կար նրա կյանքում։ Հիշում եք, այստեղ կատարվում է ճիշտ նույնը, այստեղ, մեր աչքերի առջև։ Սուրբ Հոգին գործում է։ Հնարավոր է, նա քրիստոնյա է, հնարավոր է ոչ, հնարավոր է հիվանդ է, հնարավոր է ոչ, հնարավոր է ֆինանսական խնդիրներ ունի, ես նրան երբեք չեմ տեսա, ոչինչ չգիտեմ նրա մասին, բայց երբ նրան ասվի նրա խնդիրը, ապա դուք որոշեք, կհավատաք դուք արդյոք, իսկ եթե երկմտում եք, ապա պահեք այն ձեր սրտում, որովհետև նրա դեմ ասված խոսքը ձեզ չի ներվի։ Ես չգիտեմ, թե նա ինչ կասի, բայց երբ ասվի քեզ, դու կիմանաս, թե արդյոք ճշմարիտ է այդ։ Դու քրիստոնյա ես, և ես դա չեմ ասում, քանի որ շարժում ես շուրթերդ։ Ոչ, ոչ, դրա համար չէ, որովհետև կարող է իր շրթունքներդ շարժել և ուղակի ձևացնել։ Ես տեսնում եմ, որ քո հոգին բարյացակամ է, և դու գիտես, որ ինչ-որ բան է կատարվելու։ Շատ խոնարհ զգացում է։ Լույսը կանգնած է իմ և քո միջև, դու ուզում ես, որ ես աղոթեմ քեզ համար։ Քո աջ ձեռքի տակ ուռուց կա, և դա շատ վտանգավոր է։ Տիկին Լինդսի, դուք կարող եք տուն վերադառնալ, դուք բժշկված եք։ Այժմ հավատո՞ւմ եք ձեր ողջ սրտով, թանկագիններ։ Եկեք բոլորս աղոթենք, և աղոթքի մեջ լինենք Աստծո առջև։ Թող մեր երկնային Հայրը բժշկի ձեզ։ Այստեղ մոտեցեք, դու և դու։ Դու գիտես, որ ինձ արդեն ցույց է տրվել, թե ինչ է պատահել քեզ հետ։ Երկնային Տեր, ողորմիր, դու նույնպես բժշկություն ես ուզում, քեզ մոտ կանացի հիվանդություն է, տուն վերադարձիր և բժշկված եղիր, եթե հավատում ես Հիսուս Քրիստոսին։ Ով Տեր, ես աղոթում եմ, որ դու օգնես և բժշկես մեր սիրելի եղբորը, երբ ես ձեռք եմ դնում նրա վրա։ Արի եղբայրս, ով Աստված, առողջացրու մեր եղբորը, ես աղոթում եմ Հիսուսի անունով, հավատում ես, որ Տերը քեզ կարող է բժշկել, մի երկմտիր։ Ով Հայր, ես աղոթում եմ, որ դու բժշկես նրան, այստեղ արի։ Տեսիլքը չի բուժում, տեսիլքով մենք տեսնում ենք, թե ինչ է ձեր հետ կատարվում, Աստված է բժշկողը։ Այստեղ մոտեցեք, հավատում ես, որ Աստված կարող է ցույց տալ քո խնդիրը, հավատում ես դու Աստծուն, դու ուզում ես, որ ես աղոթեմ քո դեմքի ուռուցքի համար, տեսնենք, թե Աստված ուրիշ ինչ է հայտնելու։ Իհարկե, քո դեմքի վրա երևում է ուռուցքը, դրա համար ես պետք է աղոթեմ։
Դու շատ բարեպաշտ մարդ ես։ Դու քարոզիչ ես։ Դա այդպես է։ Դու այստեղից ես։ Դու ուրիշ քաղաքից ես։ Շատ անտառներ ունեցող քաղաքից։ Դու Արկանզասից ես։ Դու ինչ որ մեկի համար ես աղոթում։ Դու ինքդ բժշկվել ես ուռուցքից։ Դա քո պարանոցի վրա էր։ Ես աղոթել եմ եւ այն անհետացել եմ։ Դա Ջոնսբորոյում էր։ Այսպես է ասում Տերը։ Եվ սա ճիշտ է։ Ինչ ես կարծում, Աստված կարող է ինձ ասել, թե ով ես դու։ Մեծարգո պարոն Շեպարդ, ձեր հավատքը մեծ է, գնացեք, նա ձեզ բժշկում է հիմա։ Հավատք ունեցեք և մի երկ մտեք, բոլորդ աղոթեք հիվանդների համար, լինի դա ձեր մայրը կամ ձեր մտերիմներից մեկը։ Ես աղոթում եմ, որ քո աչքերը տեսնեն, ես դնում եմ ձեռքս այս մարդու վրա։ Թող նա բժշկված լինի Հիսուս Քրիստոսի անունով։ Այս տղայի կույր աչքերը բացվեցին, երբ նա բարձրանում էր աստիճաններով։ Փարաբանենք տիրոջը նրա արածի համար։ Տղային այստեղ բերեք, այս հարթակի վրա։ Եթե միայն դուք կարողանաք հավատալ, ամեն բան հնարավոր է հավատացողին։ Բժշկված եղիր Հիսուսի անունով, Աստված օրհնի քեզ։ Հավատում ես քո ամբողջ սրտով, առաջ արի, Աստծո զորությունն այստեղ է, այս եղբորը նույնպես բժշկիր Տեր, դու նույնպես այստեղ արի քույրիկ, հավատում ես քո ամբողջ սրտով, ով երկնային հայր, ես աղոթում եմ, բժշկիր նրան հիմա Հիսուսի անունով, քանի որ ես աղոթում եմ Հիսուսի անունով, ընդունեք դա, հավատացեք Հիսուսին ամբողջ սրտով։ Ձեր համար արդեն աղոթել եմ։ Հավատում ես, որ Աստված կարող է ինձ ինչ-որ բան հայտնել քո մասին։ Դա քեզ մոտ շատ լուրջ է։ Քեզ պետք է նորովի խրախուսվել հավատքի մեջ։ Քեզ մոտ թուլություն է։ Դու նյարդայնանում ես։ Դա քո բարեկամն է։ Դա քո ամուսինն է։ Եվ նա այստեղ էր հավաքույթում։ Եվ նա պետք է տուն գնար։ Հավատում ես, որ Աստված կարող է ասել, թե ով ես դու։ Քո անունը Միսիս Օստեն է, դու կարող ես տուն վերադառնալ, դու բժշկված ես։ Մի երկ մտեք, հավատացեք Աստծուն ձեր բոլոր սրտով։ Թող որ այս քույրը նույնպես ստանա իր բժշկությունը, թող անեծքը թողնի նրան Հիսուս Քրիստոսի անունով։ Բոլորդ հավատացեք հիմա, հավատացեք ձեր ամբողջ սրտով։ Մեր ողորմած երկնային հայր, օրհնիր և բժշկիր այս կնոջը, որն անցնում է աղոթքի շարքով։ Մենք մեր ձեռքերը դնում ենք քեզ վրա։ Հայր, օրհնիր մեր քրոջը, որ նա բժշկվի Հիսուսի անունով։ Դու մեռնում ես քաղցկեղով։ Հավատում ես, որ Տերը կարող է բժշկել։ Հենց նոր զորավոր բան կատարվեց քեզ հետ։ Խավարը հեռացավ քեզանից։ Եթե հավատում ես, որ բժշկված ես, տուն վերադարձիր հավատքով։ Այստեղ արի քույրիկ, մենք խնդրում ենք Աստծո ողորմությունն ու շնորհ։ Ներեցություն, պարոն։ Երբեմն, երբ ես տեսիլքներ եմ տեսնում, ինձ շատ թույլ եմ զգում։ Հավատում ես դու, որ Աստված կարող է բժշկել քեզ։ Քեզ մոտ շաքարային դիաբետ է, շատ դժվար է եղել քեզ համար։ Հավատում ես, որ Աստված քեզ բժշկում է։ Դու կապվածություն ես ունեցել, դա ծխախոտն է։ Դու Հիսուս Քրիստոսի կարիքն ունես։ Քո շուրջը խավար է, դու դեռ քրիստոնյա չես։ Հիմա կընդունեք նրան որպես ձեր փրկչի։ Միստեր Փերի է քո անունը, դու այժմ փրկված ես։ Հիսուսը բժշկում է քեզ, ներում է քո մեղքերը։ Գնացեք ձեր ճանապարհը և փառք տվեք Աստծուն։ Հավատում եք դուք ամբողջ սրտով։ Բոլորդ, ովքեր ձեռք եք բարձրացրել, չեք ուզում առաջ գալ դեպի հարթակը։ Բոլորդ ավելի մոտ դեպի հարթակը, որպեսզի ավելի մոտ լինեք Սուրբ Հոգու զորությանը։ Երբ մենք սաղմոս երգենք, բոլորն, ովքեր ուզում են ընդունել Քրիստոսին որպես անձնական փրկչի, թող առաջ գան։ Այստեղ առաջ եկեք, երբեք նրան այնքան մոտ չեք եղել, քան այսօր։ Մի մտածեք, որ ես որևէ ֆանատիկ եմ, ես ճշմարտությունն եմ ասում։ Հիսուս Քրիստոսի հոգին այժմ այստեղ է, գործողության մեջ։ Մենք հիմա երգելու ենք, ես սիրում եմ նրան, ես սիրում եմ նրան։
Իսկ դուք դուրս կգաք խնդրումը, պատշգամբներից, ամեն տեղից, ավելի մոտիկ դեպի հարթակը. Այստեղ մնացեք, մենք երգելու ենք, ես սիրում եմ նրան. Ես սիրում եմ նրան, որովհետև առաջինը նա սիրեց ինձ. Նա առաջինը սիրեց ինձ, և մեռավ այն հին խաչի վրա. Ընկերներ, խնդրում եմ եկեք, մոտեցեք տիրոջը. Նա այնքան մոտ է, դուք երբեք այդքան մոտ չեք լինի նրան, քան այն ժամանակ, երբ մենք կհանդիպենք նրան։ Ես ձեր եղբայրն եմ, և եթե դուք այժմ դուրս գաք, դա միայն ձեր օգտին կլինի։ Նա մեզ համար փրկություն պատրաստեց Գողգոթայում։ Մենք նորից երգում ենք։ Ես սիրում եմ նրան։ Ես սիրում եմ նրան։ Ես սիրում եմ Աստծո գառին, որովհետև նախ նա սիրեց ինձ և փրկագնեց ինձ Գողգոթայում։ Տերը, ով գիտի սրտի գաղտնիքները, ով տեսողություն է տալիս կույրերին, ով լսողություն է տալիս խուլերին, ով խոսել է տալիս համրերին, նա այստեղ է։ Չեք ուզում դուք այժմ այստեղ գաք, դուք որ սարել եք սրտով, ինչու այժմ դուրս չգաք այստեղ։ Meint nicht, dass sie die Schrift nicht kennen. Wartet nicht darauf, dass jetzt die Wunde aus. Մի կարծեք, որ ես չգիտեմ Սուրբ Գիրքը. Մի սպասեք, որ հայտնություն 11-ի հրաշքները կատարվեն հիմա. Մի օր ես կգնամ հրյաների մոտ և այն ժամանակ կվերջանա հեթանոսների ժամանակը. Երբ հրյաներն ընդունեն Քրիստոսին որպես Մեսիա, ապա հեթանոսների ժամանակը կավարտվի. Այդ պատճառով շտապեք ձեր փրկության համար։ Ես սիրում եմ նրան, ես սիրում եմ նրան։ Քարոզիչ եղբայրներ, բոլորը դուրս եկեք այստեղ։ Ես սիրում եմ նրան, ես սիրում եմ նրան, քանի որ նա առաջինը սիրեց ինձ։ Եվ գնեց իմ փրկությունը իր արյունով, Գողգոթայում։ Ո, նրա ներկայությունն այստեղ է հիմա, նա մեր մեջ է։ Այստեղ եկեք բոլորը, եկեք եղբայրներ։ Թանկագին երկնային հայր, մենք բոլոր այս մարդկանց բերում ենք քեզ, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, ովքեր շարվել են այստեղ, ժողովի առջև։ Նրանք զղջում են իրենց մեղքերի համար։ Նրանք այս ժողովի հաղթանակն են։ Մենք նրանց բերում ենք քո ներկայության մեջ։ Գրված է, ոչ ոք չի կարող ինձ մոտ գալ, եթե հայրը նրան չքաշի և չբերի։ Եվ դարձյալ գրված է, բոլորն ում հայրն ինձ է տվել, ինձ մոտ կգալ։
Ինչ բարեհաճ մարդիկ են նրանք այս երեկո, որովհետև գիտեն, որ ամենակարող Աստված իրենց ձգել է դեպի իր որդի Հիսուսը։ Դրանք սիրո պարգևներ են, որոնք Աստված տալիս է իր որդուն։ Ոչ ոք չի կարող խլել նրանց իմ ձեռքից, այդ դու ես այդպես ասել։ Նրանք եկել են ապահով և պաշտպանված քո ձեռքերում, համոզմունք ունենալով քո հոգով։ Սուրբ Հոգին է նրանց բերել այստեղ։ Նրանք համոզված են, որ սխալ կյանքով են ապրել մինչ այժմ, իսկ հիմա եկել են հավիտենական կյանք ստանալու։ Գրված է, ամեն ով որ հավատա, հավիտենական կյանք կստանա։ Դու ասացիր, որ վերջին օրում հարություն կտաս նրանց, և արևի ջերմությունը հասել է երկրին, և թաքնված կյանքը առաջ է գալիս։ Ճիշտ մտնոլորտ է պետք, որպեսի կյանքը հայտնվի։ Արևի ջերմություն է պետք, որպեսի երկրի վրա ամեն բան կյանքի կոչվի։ Մի օր կգա Աստծո որդին, և մարդիկ, ովքեր կանգնած են այստեղ քո ծառայի և քարոզիչների առջև, նրանք կանգնել են հավիտենական կյանք ստանալու համար։ Նրանք հնարավոր է փոշիանան, հնարավոր է գերեզմանում լինեն, և քար դրված լինի հիշատակի համար, բայց հավիտենական կյանքը նրանց հավերժ է տրվելու։ Հիսուս Քրիստոսը նրանց կկանչի մեռելներից։ Ով տեր Հիսուս, թող որ նրանք երկրի վրա երկար և խաղաղ կյանք ունենան։ Թող նրանք լավ տուն գտնեն և կատարեն իրենց պարտականությունները, մինչև որ մահը կվերցնի նրանց։ Տեր, ընդունիր նրանց, նրանք այս պահից քեզ են պատկանում։ Դուք, որ եկել եք ընդունելու ապաշխարությունը, հավատում եք, որ ընդունել եք նրան որպես ձեր անձնական փրկչի։ Այն ամենը, ինչ դուք կարող եք անել, դա ձեր մեղքերի համար զղջալն է։ Իսկ հիմա դուք որոշել եք թողնել ձեր մեղքը և ընդունել Հիսուս Քրիստոսին։ Եվ Տերը կընդունի ձեզ։ Քարոզիչ եղբայրներ, եկեք նրանց շուրջը, ձեռքերը դրեք նրանց վրա և մենք կաղոթենք, որ նրանք ստանան Սուրբ Հոգու մկրտությունը այնտեղ, որտեղ կանգնած են։ Եկեք հիմա, ամենուր, ամենուր, և ձեռքերը դրեք նրանց վրա, որպեսի աղոթենք նրանց համար, և նրանք ստանան Սուրբ Հոգու մկրտությունը։ Ժողովում մնացածները թող խոնարեն իրենց գլուխները և աղոթ կանեն։ Սիրելի եղբայրներ և քույրեր, մենք այսօր դարձյալ լսեցինք Բրանհամ եղբոր քարոզը և վերջում եղավ բժշկության ծառայությունը։ Մենք շնորհակալ ենք Տեր Աստծուն, որ ճանաչել ենք ժամը և ժամանակը, ճանաչել ենք պատգամը և պատգամաբերին, և հավատքով ընդունել ենք այն ամենը, ինչ Աստված է տվել մեզ։ Օրհնյալ եղեք բոլոր ազգերում և լեզուներում, և հատկապես բոլոր ծառայող եղբայրները։ Ամեն։ Քարոզիչ եղբայրներ, քարոզեք միայն այն, ինչն Աստված է ասել իր խոսքում, և մնացած ամեն ինչ թողեք Աստծուն։ Օրհնված եղեք Հիսուսի սուրբ անունով։ Ամեն, ամեն։
Wenn vor Sorgen